Տիր մեդիան ներկայացնում է։ Պարոն Ավետիսյան, քանի որ մեր հաղորդաշարի անվանումը հիմք է, կխնդրեմ անդրադառնաք այս հարցին, ինչպիսին ձեր պատկերացմամբ պետք է լինի ազգային պետականության հիմքը, որոնք պետք է լինեն կռվաններ ազգային պետականության։ Առաջին հանրապետության իրավահաջորդության վրա հիմնված իրավաքաղաքական հայեցակարգից բխող ազգային ռազմավարություն, դա իրագործելու ունակ պետական կառավարման համակարգ և իհարկե համամարդկային արժեքների տիրույթում ազգային առանձնահատկությունների, ազգային ինքնության երաշխավորված պահպանման և սերունդ փոխանցելու հնարավորություններ, այս ազգային պետություն ասում ենք, դա նկատ ունենք, նա ազգային դիմագից պետք է ունենա։ Թերևս էլի շատ կա, իհարկե չափանիշներ կան, բայց թերևս այս երեք։ Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։